կդառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բայց կա հապաղում, Տիկին Ոստանջան, ես արդեն ընդդիմությանն եմ ուղում ժողովրդին, որ մենք այդ երեկոյան խոսեցինք էլ, երկուս էլ տագնապի մեջ էինք, ասեցին, որ երկու գյուղ արդ նորից գնաց, շատ հանգիստ, թուրքերը գալիս են, ադրբեջանցիները գալիս են, ասում են ազատ եք գյուղերը։ Բան չկա, եթե ասում են ազատ եք, Սյունիքի կապանի ուղղությամբ կրակահերթեր, Գարակի ուղղությամբ ամբողջ 10 ժամ կրակահերթեր այդ գյուղի ուղղությամբ, ասեցին վիրավորներ կա, ճանապարհին այդպես կանգնում առևանգում են, Գորիսում ադրբեջանական մեքենաները Հիմա տեսեք, հանրության մեջ այս զույգը, Նիկոլը, զույգը եւ իմ քայլը, ինչպիսի թեզեր են տարածում։ Հանձնել ենք Արցախը, հիմա լավ եք ապրելու։ Հանձնել ենք Արցախը, ձեր երեխան այլևս չի զորակոչվելու։ Հիմա լսեք։ Միգուցե այդ հանրությունը, ով որ այդ թեզերը ընկալում է եւ իրեն այդ թեզերը սրտին մոտ է, միգուցե ընդհանրապես Երևանն է հանձնենք, դառնանք թուրքական վիլայետ։ Ընդհանրապես լավ կապրենք։ Այո, ընդհանրապես հիմա տեսեք, այն թեզը, որ ըստ իրենց թեզի, ըստ իրենց թեզի, որ հիմա մեր առջև բացվելու է ադրբեջանական եւ թուրքական շուկան, եւ այն առևտրականները, որոնք գնում էին իհարկե ճարահաճալ Ստամբուլից, Կոնստանտինոպոլսից ապրանքներ են բերում եւ այստեղ են վաճառում, նրանց գայթակղում են, որ դուք կգնաք ուղակի ճանապարհով եւ այլևս ճանապարհները բաց կլինեն, բայց դուք հասկանում եք, այսինքն մենք ցեղասպանվել ենք, որպեսզի մնանք հայ։ Թուրքը գալու է ձեզ կլանի, ինչպես դա արել է։ Դե դրա համար ճանապարհներն է բացում։ Հիմա մենք ճանապարհ բացելը պատերազմի օրերին Թուրքիայից մթերքը գալիս է եւ եռապատկվում է։ Դե հիմա դրա համար եմ ասում, եթե թուրքերն են բերում։ Մեր տեսակը ուզում է մնալ հայ, մեր տեսակը ուզում է ունենալ հայկական պետականություն։ Մեր տեսակը ուզում է հայկական պետականություն ունենալ իր պատմական հայրենիքում։ Մեր տեսակը ուզում է խոսել հայերեն, մտածել հայերեն, ստեղծագործել, արարել հայերեն։ Մենք սա ենք ուզում։ Մեր տեսակը շատ է։ Իրենց տեսակը նույնպես կա։ Այդ դավաճան, լրտես, թուրքահպատակ, թուրքահաճո տեսակը նույնպես կա։ Բայց մեր տեսակը շատ է եւ հենց այդ մեր տեսակը պետք է այսօր գործոն դառնա եւ դառնալու է։ Չի կարող այդպես լինել, որ մեր տեսակը գործոն չդառնա։ Շատ լավ, եւ ընդդիմության քայլերի մասին, արդեն ավարտում ենք Տիկին Ոստանջան, քիչ անց մեզ կմիանա քաղաքական գործիչ Գառնիկ Իսագուլյանը, որոշակի հայտարարություններ ունի անելու, ես պիտի խնդրեմ, որ չհեռանան, եւ վերջին հարցը, արդյոք անհրաժեշտություն չկա առավել ռադիկալ կոշտ բան քայլերի գնալ, խոսքս ուղղված է հանրությանը եւ այդ կազմակերպումը դրված է անշուշտ այս փուլում ընդդիմության վրա, եւ արդեն դուք ունեք 17 ուժերով։ Հիմա տեսեք, այսօր Արժանապատվության երթ է երեկոյան ժամը 5-ին, երթը մեկնարկելու է իմ մանկության այգուց, Պրագայի սադ էինք ասում ժամանակին, Պրագայի այգուց, Վահագն Դավթյանի, այո, Կիսանդրիի մոտից, Վահագն Արաբկիր համայնքը իմ պապերն են հիմնադրել, թողել են այնտեղ մի մեծ հայրենիք, մի չկնաղ քաղաք Արաբկիր եկել հիմնադրել են Վահագն Դավթյանն էլ հին արաբկիրցիներից է, հենց իր մոտից այդ ուղերձով հին Արաբկիրի դեպի նոր մեր ապագան արժանապատվության երթ է։ Ես կարծում եմ, որ պետք է բոլորը թողեն այսօր ժամը 5-ին։ Արժանապատվորեն մենք պետք է սա էլ տանենք։ Մեզ ենթարկել են պարտության, ակամա մեր կամքից։ Մենք չենք պարտվել։ Արդյոք ճիշտ է, սա ամենադրական ճանապարհը, որտեղ Տիկին Ոստանջան ամեն օրվա Նիկոլ Փաշինյանի մնալը մի քանի գյուղի տարածքի կորուստ է։ Եթե դու ունես պետությանդ մեջ թուրքական լրտես, այդ լրտեսին դու ինքդ պետք է բռնես։ Սա անհրաժեշտ պաշտպանություն է, սա սահմանադրական է, սա իրավական է։ Այսինքն լրտեսը սրի է քաշել մեր երեխաներին եւ մեր անվտանգությունը այսօր ոտնատակ է տվել, այսինքն խաթարել է։ Հիմա Սյունիքում ակնհայտ է այդ հայտարարությունը, մի քանի օր առաջվա հայտարարությունը Ալիևի կողմից Սևանի, Սյունիքի, Երևանի մասին։ Այսինքն այդ հորդաները թուրքական գալիս են։
այդ հորդաները թուրքական գալիս են մտնում են մեր տները։ Հիմա դրա դեմ մենք ոնց պետք է պայքարենք եւ դրանց թույլտվությունը, դրանց գործակալը այստեղ Երևանում Նիկոլ Փաշինյանն է։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանին մենք ինքներս պետք է մեկուսացնենք։ Իհարկե թույլ չտանք նրան, որ կարողանա փախնի։ Շատ լավ, հարցում եք գործընկերս, նոր ավարտենք։ Խնդրում եմ կարճ ու ավարտենք արդեն, հա։ Մի առաջ դուք խոսեցիք անդրադարձակ բունկերի թեմային, բունկ իրավունք եւ այլն։ Վարչապետի ընտանիքի անդամը վտանգելով իր կյանքը գնացել այն դեր ինչ-որ մի բան անելու, դուք իրեն նկատում եք տնտեսության մեջ։ Ճիշտ ասած, ես այդպես չեմ կարծում, որովհետև եթե կյանքը վտանգված լիներ, ապա գոնե ինչ-որ միտեղ նրա նկատմամբ ինչ-որ մի բան կարող էր տեղի ունենալ։ Մենք նաև դիտել ենք, թե ինչպես են նրանք նստած հեռախոսով ինքը իր աշոտիկը եւ մի քանի այլ անձինք, հանգիստ նստած հրճվում էին, նաև ժպտում էին։ Եվ երբ Աննա Հակոբյանը իր գործը արել էր, այսինքն հարավը արդեն ամբողջությամբ հանձնված էր, ինչպես իրենց գրքում էին գրել, որ երազում էին հանձնել հարավը, Արցախի հարավի մասին է խոսքը, հանձնելուց հետո Տիկին Հակոբյանը արդեն ուղևորվեց դեպի Գորիս, գործը արված էր, ամեն ինչ արված էր, վտանգ չուներ, բունկերում իրեն վտանգ չէր սպառնում, բունկերից ընդհակառակը ինքը պետք է տեղեկությունները հավաքեր եւ փոխանցեր համապատասխան վայրեր եւ տեղեր։ Իր գործը արել ինքը ոչ մի կերպ իր կյանքը չի վտանգել։ Տեսեք, այստեղ մեկը գրել է մեր հետևորդներից մեկը ասում է, որ Նիկոլ Փաշինյանն ասում է ժողովուրդը չի պահանջում իր հրաժարականը։ Ինչ կասեք նրան եւ ավարտում ենք։ Ճիշտ է, ժողովուրդը իր հրաժարականը չի պահանջում, ժողովուրդը պահանջում է կալանավորել Նիկոլ Փաշինյանին եւ տանել համապատասխան քրեակատարողական հիմնարկներում իրեն սպասում են։ Շնորհակալություն, մենք ուղիղ կապի մեջ էինք, ուղիղ եթերում էինք, ավելի ճիշտ քիչ անց մեզ կմիանան Գառնիկ Իսագուլյանը մի հեռացեք։ Մի փոքր ավելացնեմ, ուրեմն հետեւյալ միտքը։ Ես կարծում եմ այսօրվանից արդեն պետք է ձևավորվի ժամանակավոր անցումային կառավարություն։ Անցումային կառավարությունը ինքը պետք է հռչակի իր նաև այդ կառավարության մասին, անդամների մասին, գործունեության մասին, նաև նշանակի ոստիկանապետ, ազգային անվտանգության ծառայության պետ, նաև հատուկ քննչական ծառայության պետ, այդ կառույցները պետք է սկսի նորից ձևավորել։ Ես հիմա այստեղից առաջարկում եմ, նորի ձևավորի, գնա եւ այս մարդկանց ստեղծի ոստիկանական արդեն խմբերը, ինքը գնա կալանավորի այս մարդկանց։ Եթե իր ընտանիքի անդամները նա ինչպես հայտարարել է այստեղ են, ապա միանշանակ Աննա Հակոբյանի նկատմամբ պետք է ներկայացվի մեղադրանք, միանշանակ Աշոտիկի նկատմամբ պետք է մեղադրանք ներկայացվի, միանշանակ Մարիամիկի նկատմամբ պետք է մեղադրանք ներկայացվի, որ ասում են երեխաներին ինչի է կպնում, երեխաները ինչ կապ ունեն, այս երեխաները, որոնք երեխա չեն, չափահաս են, օրենքով նրանք այլևս երեխա չեն, այս երեխաները այս ամբողջ պրոյեկտի, լրտեսական պրոյեկտի, դավաճանության եւ մեր հայրենազրկման եւ մարդկության դեմ կատարված հանցագործության, ցեղասպանության կարևոր բաղադրիչներն են եղել եւ գործիքներն են եղել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։